Հենց մուտքի մոտ կարմիր սպիտակ ժապավենը հյուրի ձեռքին են կապում և նույն ձեռքին էլ ճերմակ խաչ նկարում, այստեղ յուրաքանչյուր դետալ իր խորհուրդն ունի։ Շուշի ազատագրման ժամանակ, եթե նկատել եք, ես խաչելի եղել եմ, ինքը հենց այդ հաղթանակն է խորհրդանշում։ Հաղթանակած 2019 նահամահայկական հավաքի մասնակցել է 200 երիտասարդ հայկական երկու հանրապետություններից և Սփյուռքից։ Եռագույնի երանգներով 3 ճակատի են բաժանվել։ Հավաքի վերջին օրը ճամբարում հյուրընկալված նախագահ Բակո Սահակյանի նախաձեռնության հեղինակները ճամբարի Արոյան են ներկայացրել։ Այս 7 օրվա ընթացքում փորձեցինք համախմբենք Արցախ, Հայաստան, Սփյուռք երամիասնությունը, այսինքն հիմնական նպատակը 3 մասերը միահամուռ ուժերով ներկայացնելն էր։ Հաջողվեց։ Իհարկե։ Այս օրերի ընթացքում երիտասարդները հնարավորություն են ունեցել նաև հանդիպել Արցախյան հերոսամարտի մասնակիցների հետ, լսել հաղթանակի իրական պատմությունները։ Միտքը համախմբվել Սփյուռքից, Ղարաբաղից և Հայաստանից տարբեր մարդկանց, որ ընկերասեր լինեն միասին և խաղերի միջոցով ավելի ընկերանան, ծանոթանան, շփվեն միասին, մենք բազմաթիվ հյուրեր ենք այստեղ ունեցել։ Սպորտլանդիայի վերջին փուլն է, հաղթեցին կարմիր ճակատի երիտասարդները, սակայն յուրաքանչյուրի հաղթանակն այստեղ համարվում է բոլորինը, նրանք հաղթանակներ կերտածների սերունդն են։ Ճավախքից եմ, սովորում եմ Երևանում, տնտեսագիտական համալսարանի արդեն 3-րդ կուրսում, Ղարաբաղում չէի եղել երբեք, լսել էի շատ գեղեցկության, այստեղած լավ աուրայի մասին, բայց չէի պատկերացնում այսքան լավ։ Հաղթանակացի մասին կարող եմ ասել, որ ամեն ինչ գրեթե բոլոր ամեն ինչ հիանալի էր։ Հավաքի մասնակիցների հետ զրույցի ընթացքում նախագահ Բակո Սահակյանն անդրադարձավ Արցախի պետական աշինությանը տարածաշրջանային գործընթացների, ներհայկական կապերն ու երիտասարդական քաղաքականությանը վերաբերող տարբեր հարցերի։ Նախագահը կարևորել է նման միջոցառումների անցկացումը մատաղ սերնդի հայեցի դաստիարակության և հայերենի երկիրը ճանաչելու տեսանկյունից։ Հաղթանակները արձանագրել ենք Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասնության շնորհիվ, ինչպես նաև մեր բոլոր դժվարությունները հաղթահարել ենք այդ նույն երամիասնության շնորհիվ։ Ճիշտ են բոլոր նրանք, ովքեր ասում են, որ այստեղ է որոշում նաև հայ ժողովրդի ճակատագիրը։ Ոչ մի չափազանցություն նման որակումների մեջ ես չեմ տեսնում։ Ուզում եմ, որպեսզի դուք ավելի հաճախ լինեք այստեղ, որովհետև հեռավորության վրա Արցախը սիրելը արդեն վտանգավոր է դառնում։ Եվ ես այդ նույն կոչը, այդ նույն հորդորը ուղում եմ մեր Սփյուռքի քույրերին և եղբայրներին, մեր Հայաստանում ապրող մեր հայրենակիցներին։ Համահայկական երիտասարդական այս հավաքի նպատակն է միավորել Հայաստանի և Արցախի երիտասարդությանը հաղթանակի գաղափարի շուրջ։ Արցախյան ազատամարտի հաղթանակի խորհուրդն առավել արժևորելու Հայաստանն ու Արցախը հայտնի և անհայտ կողմերով ճանաչելու և հաղթող սերունդ կերտելու նախաձեռնություն է սա, որը հավանաբար ավանդական միջոցառումների ցանկում հայտնվի։ Գենադի Երեմյան, Մհեր Մկրտչյան, օր։